անհրաժեշտ է, որպեսզի մենք այս 3 ամիս այս փորձնական փուլը անցնենք այնպես, որ հնարավորություն տանք, որպեսզի մեր բնակիչը իրազեկված լինի, որ ասենք ինքը կարողանա հետևել համացանցում, թե իրեն դիմումը որտեղ է գտնվում։ Եթե ուշանում է, բնականաբար մենք էլ ենք տեսնում ուշանում է, այնտեղ կարմիր է ցույց տալու, նույնպես որ կարող ենք ուղղակի, ասենք, համապատասխան բաժնի հետ կապված ու այդ ինչ որ պատժամիջոցներ եւ այլն եւ այլն կիրարկել, որպեսզի մենք կարողանանք իրոք իրականացնել։ Այս ամեն ինչը կազմակերպվում է էլեկտրոնային եղանակով, այսինքն քաղաքացին մտնելով քաղաքապետարան իր դիմումը հանձնելու համար էլ պարտավորված չի բարձրանալ բաժիններ, ամեն մի բաժնում անցնելով բաժիններով, այս ամենը կատարվում է մեկ պատուհանի սկզբունքով։ Հերթերից խուսափելու համար նաև ներդրվել է հերթերի կառավարման էլեկտրոնային համակարգը,